Ну, Բարդանյանը աղջկական ֆամիլիաս ազգանունը Սավետիսյան, ամուսնականը Դանիելյան։ Ծնվալում 1976 թվականին Մարտունու շրջան Մաճկալաշեն, Ամառասի հոտ։ Մինչև 2002 թվականը ապրել եմ Մաճկալաշեն գյուղում, հետո 2002-ից 6 արդեն Ստեփանակերտ ուսանողական կյանք, 2006-ին ամուսնացել եմ, ունեմ 3 բալիկ։ Դե ասեք ում հետ եք ամուսնացել, ոնց եք ծանոթացել։ Զորի հետ ծանոթացել եմ ուսանողական տարիներին, մի տան էինք ապրում, ու տենց ամուսնացել ենք, շփվել ենք, հետո ամուսնացել ենք 2006-ի մայիս, փետրվար, հետո արդեն ինքը մտել է զինծառայություն, 17 տարվա զինծառայող ա եղել, ծառայել է հիմնականում Մարտունի երկրորդում, հետո 20 թվականից հետո արդեն երրորդում, մասնակցել է 16-20 քառօրյային, նաև 44 օրյային, 23-ին զոհվել է ճարտարը։ Կպատմեք սկզբում 20 թվականին որտեղ ա եղել, որ մասերում եք հիմնականում ու ընդհանուր 20 թվականի պատերազմի մասին մի հատ պատմեք, հետո արդեն կասենք 23 թվականին։ Մեկ էլ ինքը ինչ զվանյա է ունեցել։ Սերժանտ, Պագոտի վրա է։ 20 թվականին հիմնականում Մարտունու շրջան ա եղել ինքը, քանի որ ծառայությունը ընդեղ ա եղել, ընդեղ պարզաֆագոտ ա, որտեղ թեժեր ընդեղ էին, մշտական ընդեղ ա եղել, հիմնականում ճարտարի Մարտունու կողմերը, այդտեղ ա կրոներ որտեղ կար, ու տենց, այլ մանրուքներից տենց բնականաբար չեն մանրացել, չգիտեմ։ Հա, իսկ այդ ժամանակ ինչ-որ վնասված բան չի ստացել։ Չէ, ինքը վնասված չի ստացել, զոհվել են այդ երկու աղբայրից։ Մեկ է, որ խնդրեմ 23 թվականի պատերազմից կսկսեք պատմել, ընդհանուր այդ պատերազմի օրը ոնց էր, ինչ եղավ, ոնց ստացավ։ 23 թվականին բլոկադայի վաղտը արդեն դիրքերից իջել էր, հետո զանգեցին, որ համար մեկա պետք է գնամ։ Ինքս տարել եմ, ճանապարհել եմ գիշերվա 2-ին։ Առավոտ 10-ի կողմեր զանգեց, ասեց ասել են, քանի որ այդքան տեղը ոտքով էին գնացել երկու ընկեր։ Դե բնականաբար արդեն գարույցին չկար, ոտքով էին գնացել, հասել 10-ի կողմեր հասան, զանգեց։ Իսկ միջ հետ պապաս էր ընկել, ուտվողներ կոտրել, արթոքներ վնասվել, հիվանդանոց եմ հիմնականում ու երեխեք հետ դպրոց տանել բերել։ 19-ին արդեն գնացել էր, որ պապային կերակրեին, ախպորս երեխեքնել էին մոտս մնում։ Ես մտանք արդեն հիվանդանոց, արդեն սկսվեց։ Դրանից հետո այդ կապ չունի։ Իսկ արդեն 21-ին եղբայրս կապի դուրս եկավ։ Ու ասաց, որտեղ պետք է լինես, մենք էլի կորուստ ունենք։ Բայց կներես քուրս չեմ կարա, ոչ գյուղ տանեմ, ոչ էլ Ստեփանակերտ բերեմ, շրջափակման մեջ ենք։ Ու դες ինքը զորի մոտ ընկերը մեկ էլ հարցս գիշերվա 12-ին տարան ընկերոջ ընտանեկան գերեզման չեմ կարող ասեմ հողարկավորեցին, քանի որ ոչ մի բան չկար ուղղակի թողին հաստատ։ Ինձ մենակ մի նկար ունեմ, վերջ։ Խնդրեմ պատերազմի օրից մի քիչ ավելի մանրամասն կպատմեք, այդ ժամանակ դեռ սկսեց դպրոց եղեիք,
արդեն ասեցի, հիվանդանոց էի, իջամ այդտեղ պապային ասեցին պատվալ ենք տանում։ Ախպորս աղջիկը մեկ էլ փոքր, չէ, Դանիել, հա, փոքրս էր։ Իրան պապայի հետ ուղարկեցի պատվալ, իջա աղջկա սուտողս հետևից։ Ախպորս մյուս երեխան էլ մի ուրիշ դպրոցում էր։ Իջա աղջկաս ճարեցի, բերեցի հիվանդանոցի պատվալ, հետո երևի արդեն 2 ժամից ախպորս մյուս երեխուն գնացի, գտա ֆիզմատից։ Երեխեքը արդեն երևի 5-ի կոմեր եմ իրար կողք բերել, հիվանդանոցի պատվալ մնացինք, մինչև հանդարտվեց մի քիչ հետո իջանք տուն։ Տան պատվալում գիշերը լուսացրինք, դրանից հետո արդեն Կարմիր խաչը զանգեց, ասեց, որ արդեն այդ պայթյունը տեղի էր ունեցել, նաև նահագին վախտանցել էր, որ հանելու համար խոսք չենք տալի, որ կարող ենք մեծահասակներին էլ դուրս բերել, ռեանիմացիա էր պապան։ Ինչ ենք անում, ինչ եք որոշում, կարող ենք ապարատներով տալ ձեզ, կամ էլ թողեք։ Տենց որոշեցին, գնացի, վերցրեցի, ապարատներով տուն բերեցի։ Չգիտեմ այդքան ուժ որտեղից էր, բայց դե տենց ամսի 26-ին արդեն որ բացեցին, մյուս աղբերս ու կինը եկան, տենց երեխեքին վերցրեցին 26-ի, թե 27-ի, 26-ի ու լույս առավոտը դուրս եկան։ Իսկ երբ ձեր եղբայրը զանգեց, մտավոր օրոքը հիշեք, որ զանգեց։ 21։ Իսկ հողակավորությունը որտեղ եղավ ու օրինակը հիշեք։ Հողակավորությունն էլ եղել 21-ին ճարտար գիշերվա 12։ Դուք գնացիք հիվանդանոց, այնտեղ տեսակ ձեր ամուսնու թե։ Իմ ամուսնու ես չեմ տեսել, շրջափակման մեջ էր Ստեփանակերտը, նաև մեր գյուղը։ Փակ էր, չէ, իրա ձև չկար բերելու։ Իրա ձերի։ Հողակավորության ժամանակ դուք գնացիք Ստեփանակերտ արդեն։ Հողակավորությունը Ստեփանակերտում չի եղել։ Ճարտար գյուղում ա եղել, Ստեփանակերտ չեն կարողացել բերենք, ինքը ճարտարը փակված էր, փակ էր լրիվ։ Այսինքն չեք տեսել, այդպես է։ Իսկ խնդրեմ, ինչ-որ մի հատ պատմություն կպատմեք ձեր ամուսնու կյանքից, ձեր միասնական կյանքից, որ այս փայլությամբ կհիշեք։ Ձեր ոնց որ ընտանեկան կյանքից մի հատ հարավրախ ինչ-որ հիշողություն լինի, որ այս փայլությամբ կհիշեք։ Տխուր հիշողություն միանշանակ չունեմ։ Տխուրը մենակ է սա։ Շատ հանգիստ, համեստ ընտանեկան մարդ էր։ Շուտ կորցրել էր ծնողներին։ Մեր հետ գտնում էր եւ ընտանեկանը եւ ամեն ինչը իր համար ամեն ինչ էր։ Աշխատասեր։ Գիտեմ, իր մասին մենակ դրականը կարելի է խոսելու։ Շատ երջանիկ էինք։ Ինքը իր գործն էր անում, եսին։ Տնջացող չէր։ Սիրված, հարգված։ Իսկ երեխաների նկատմամբ շատ ուշադիր, շատ նպատակասլաց, միշտ ասում եմ, վերջի օրերին ասում եմ բլոկադան պրծնի, երեխեքին տանենք, որ երեխեն էլ չուզի շոկոլադ, ասենք չկա, որ գազը չկա, որ ոտքով չգնան, սեղապակա չկա։ Ծնողի համար այդ չկան մի քիչ շատ ծանր հարցան։ Էլ կարող է մեկը հասկանա, մեկը չէ, բայց չեմ կարող չկան, էլ այդ ուրիշ հարցեր է։ Պատերազմից մի քանի օր առաջ ինչ-որ դեպք կհիշեք, որ ինքը տաներ է ճանաք, թե էլի դեկերից էր իջել, երեխեքի հետ իջան գետը, այնտեղ աղբոր ընտանիքի հետ կեֆ արեցին, լողացան, աղջկան լողալ սովորացրեց,
Բարձրացանք տուն, իրիկուն արդեն զանգեցին, որ պետք է հասնեք, ինչ գնով էլ ելնի պետք է հասնեք։ Տենց ոտքով, միջև Ստեփանակերտից դուրս այդքան էր։ Գայություն տարա ճանապարհեցին, հետ եկա։ Իսկ կասեք, օրինակ հայրենասության մասին ինչ-որ բաներ էր սովորեցնում երեխաներին, իր օրինակով, օրինակ ինչ-որ դասեր կամ տենց մի բան։ Որ ասեմ, հայրենասեր ինքը շատ հայրենասեր էր, ինչպես նաև իր հայրը, արդեն ասացի, որ 68 թվականի ինքը լրիվ մտածելակերպ ուներ, հայրենիքի հետ ուրիշ օջախ էր, մի ուրիշ հիմքեր էդի հիմներ։ Երեխեքին էլ միշտ ասում էին, որ ասում եմ քեզ լավ կնայես, նայ հասենց մի բան լինի, աննամուս գամ ինչ անեմ։ Իրան որ արդեն կռվի վախտացին Արմենավանով մտել են, հետ դարձեք արդեն հետ նահանջա։ Իրանց պատկերացումը սխալ եղավ երևի չէ, սխալ եղավ։ Իր կամանդիրը եկել էր։ Ասել է թե արդեն մտել են քաղաք, ասել են երեխեքին, այդ ետ գանք ինչ անենք։ Այդպես վերցրազիրքը նորից գնացին հետ վերցնել։ Հիմա որտեղ եք մնում, հետ եք մնում, ինչ պայմաններում։ 23-ին որ եկանք ուղիղ ջրվեր, երեխեքի հետ այնտեղ մնացինք մինչև թղթաբանական հարցեր, ահագին դժվար, որ ոչ մեկին չեմ ցանկանա։ Ահագին օրերով են, որ երեխեք ավտոյի մեջ Յուրղան Դոշակով Աբովյանի անձնագրային եմ լուսացրել։ Մինչև անենք այդ փախստական եղածի թղթերը, ամիսներ շարունակ։ Հետո արդեն անցա աշխատանքի, առավոտինից լիկունվա 5-ը ջերմոցներում է աշխատում, 6 տարեկան երեխես տանը մենակ, վայբերով դաս էինք անում, վայբերով չայ էինք խմում, վայբերով հաց էինք ուտում։ Տղեսը 16 տարեկանում անցավ գործի, ուտեց մի տարի։ Մինչև ասեցին տունը պետք է ազատեք։ Ու տենց էս տունը ասեցին, բարեկամ ունենք ստեղ։ Ապոխվեցի ստեղ։ Երեխեքին դասավորեցի դպրոցներում, հարաբմունքները, մինչ իրանք 5 տարեկանից նպատակասլաց ուզում են ավարտին ու ես պարտավոր եմ, իր գնով է լինի։ Պետք է իրանց հոր կամքը։ Հուսով եմ գոհա։ Պատմեք ձեր եղբայրների մասին։ 23 թվին զոհվել ասեցիք եղբայրները։ Եղբայրներս էլ զինծառայող էին ժամանակին 27 տարվա երկրորդում են ծառայել ավարտել, Հունանը պատվոդնի ա եղել, ավարտել եկե երկրորդ շարունակել ագին տարիները։ Անցել ա թոշակի Մարտունի էր ապրում ամուսնացած։ 20 թիվը կռվի որ սկսեց եկավ գյուղը պաշտպանելու։ 20 թիվի առավոտը խաղողակաղը օրներ վերջի ներում ասին այդ վերջը խաղողակաղով գնում էինք խաղում էինք քեֆ էինք անում մեր բաժինն էինք վերցնում ուրիշ օրեր էդի ուրիշ ձև ա Ղարաբաղ նշվում ամենակեղտոտ ու պատրված շորերով հագանք երեխեքին հագցրինք որ գնանք բաղը առավոտ 7-ին էդ սկսվեց ուտես տկլորել իրանք
Նա ցինքունան եկավ գյուղ ու սկսվել էր արդեն։ Գնացել իր կինա բժշկեր։ Հիվանդանոցում է եղել միշտ։ Ինքն եկավ ընտանիքը տեղավորեց, հետ եկավ գյուղ։ Անեց ընտանիքին արդեն աղջիկը մերել։ Նորից գնաց կռիվը շարունակելու պաշտպանելու։ Ես գնաց գյուղը, տենց էր մարտերում արդեն։ Ինչքան որ լսել ենք վիրավորվել էր, 6 օր շարունակման ենք եկել։ Նոյեմբերի 6-ին արդեն դիագնոզ։ Մյուս եղբայրս արդեն նաև որ քրիքերը տղա։ Ամառ ասում զոհվել ընկերոջը փրկելու, իջելա որ վիրավոր ընկերոջը գրկի։ Հոկտեմբերի 20-ին։ Այդ կռացած վախտը արդեն ուղիղ սրտին ակպել։ Հայրը որդերը տենց են զոհվել։ Իրանց էլ չենք կարողացել հուղարկավորենք, էլի ալը կռիվը չէր վերջացել, էլի այդ բոլին ինձնից մեծ եղբայրս ա, էլի գիշերը, 4 ընկերներով, քանի որ արդեն 6 օրեր մնացել էր, հնարավոր չէր պահել, արդեն դիակը լավ չէր, ընկերներով իր ծառայակից, էլի գիշերը առանց որևէ մեկից ոչ ծնողներս, ոչ մենք, 4 հոգով էլի հողին են հանձնել, այդ վաղտ ամուսինս էլ էր, պես որ դաժե դիակները չենք հողին հանձնել, հուղարկավորել չէ հողին հանձնել, Հիմա մորթված ապագա, ոչ կեֆ ալնում, ոչ ծնունդ ալնում, ոչ ուրախություն ալնում։ Են որ ծիծաղում են, նայում են նկարին կիսատ են թողում։ Նոր տարում ծաղ ուրախանում են, երեխեքը եռաբլուր են ֆռում։ Առ այսօր իմ 7 տարեկան երեխան այս տարի որոշել է, որ տոնածառ պիտի զարդարի։ Ասում եմ օգնեմ, ասում է չէ մամ, ես TikTok-ում տեսել եմ կարամ։ 7 տարեկան երեխան TikTok-ով այմանում տոնածառը ոնց են զարդարում։ Գիտեմ, մեկ ուզում եմ ցանկանա ոչ մեկ չզգա էտի, անկեղծ գնացողը փրկվել է, այդ մենք ենք մնացել կրակներում ու հələ որպես ծնող, որպես քույր, որպես ամեն ինչ, այն որ չգիտես որ անես, որ հասցնես, որ տղամարդ ես, ոչ կին ես, ոչ քուր ես, ոչ հոր ես, որ մեր համար ոնց անես, որ ճիշտ լինի, անկաց չթերանաս, չգիտեմ, 26-ից կոմ մեր տունը, ոչ ծնունդ է եղել, ոչ առիթ ա նշվել, ոչ ուրախություն, ոչ ժպիտ։ Ինչքան էլ փորձում են նորից իրեն կյանքը, նորից շարունակեն, մեկա։ Այն որ արդեն այս կյանքի համար չես ես երեխեքին ուսա աշխարհ բերել արդեն իսկ գլուխդ կախա։ Մի տարի շարունակ եղբայրներիս ասեցի մյուս համ հորքորի տղայի համ քեռու իրար շատ մոտ էին իրանք միտուն էին ամեն օր օրը 3 անգամ գնում էր գերեզմաններ ոչ ուտում էր ոչ խմում էր
մի կումջուրն էլ որ խմում էր, ասում էր, «Էսի աղույա»։ Իմ երեխեն ծարավա եղա, իմ երեխեն սոված եղա։ Օրը 3 անգամը կրճատելու համար պոճուրից թողեցի մոտը, որ մի քիչ ծրվի։ Սարքեց օրը 2 անգամ, մի անգամ հետո երեխու հետ էր անդադ գնում, 22-ին արդեն զանգեց, որ բարձրանում ա, ասեցի սպասի գանք, ասեց ես միջև կամաց գնամ, երեխեն սպասում ա, դու էլ կհասնես, չասանք, մաման էլ իրաց գերեզմաններին ինֆարկտոզ մնաց, գերեզմաններին արդեն մահաց։ Երկու բառով պատմեք ձեր ամուսնու Զորի հայրը Ալբերտ Նելյանը, իր մականունը Ջագա, սա Ստեփանակերտը գիտեն իր պատմությունը, կինո կահանած, նաև սկզբից մա էին տվել 60 թվականին, որ այդ երեխուն հայ բռնաբարեցին, շատ ահավոր վիճակով, 4 հոգով այդ որ արդեն իր թուրքերին ապրավդատ արեցին, ոչ թե նակազատ, իրանք այդ ուազը վառեցին, այդ 4-ից մեկը Զորի հայրն էր, Ալբերտը, մականունով Ջագան, 15 տարի բանտից հետո հանեցին արդեն որպես հերոս, հերոսացրին, բայց կարճ կյանք ունեցավ դեպ ցավոք, Զորին էլ շատ շուտ կորցրել և հորը և մորը, ցավոք նաև միս առաջ 39 տարեկան քրոջը, Տան ժամանակ մահացավ նաև քուրը։ Ասեք այն տարեկանների հայրս ապրեց։ 13 տարի առաջ, 10 թվականին, չեմ սխալվում։ Իսկ կպատեք Դանիալի մասին, որտեղ ինքը բավականին փոքր է, մեծը եղե արդեն ամեն ինչ հասկացել է, իսկ փոքրը այդ ամեն ինչը ոնց իմացավ, ինչ ռեակցիա։ Քանի որ սկզբից քեռիները մենք շատ մոտ գիտեմ որպես աղբեր շատ մոտ ենք ընտանիքներ եղել, մի տուն ենք եղել, անընդհատ մեր դրվածքը հենց ա եղել, որ մի խնդորի 5/5 է բաժանել իմ մաման, ինչ կասել է 5 երեխա ունեմ։ Ինչ հավաք ժենգելով հաստխել է, սաղողի հավաքվել ենք շաբաթ կիրակի միասին ենք եղել սաղ երեխեքով ընտանիքներով, կապը մեծ է եղել։ Ես Դանիել միշտ է տեսել, որ քեռիները զոհվեցին, տատին արդեն ինքը իրան բացատրվեց նենց, որ հողի տանն են, ինքը որ գերեզմաններ գնում են, տատին ասում է իրանց հողի տանն են։ Իրա մեջ տենց տպավորվել է, որ հողի տանն են։ Ինքը այդ ինչ տանում էր, միրգա, ինչ կերել է, ինչ խմել է, ինչ ծաղիկ կար, ինքը սաղ տանում էր հողի տունը։ Իրա մեջ էր տպավորվել, որ եկանք պապապան չի գալի, ասեցին քեռիենց մոտ նույն հողի տանն է մնացել, որ Ստեփանակերտը պահի, որ մենք միջև ետ գնանք։ Դե բնականաբար հետո արդեն սպասումները արդեն կրճատելու համար հիմնականում նկարները չէի դնում։ Քիչ ենք խոսում, բայց որ արդեն դպրոցը սկսվեց տարբեր դասերի համար արդեն խոսակցական շատ էր։ Երազանքները անդադ պապայի մասին է։ Մի քիչ մի պահ մի շաբաթով անդադ աչքի ներևում էր։ Իսկ որ մենք Ղարաբաղից եկանք 6 ամիս համարյա հոգեբաններ աշխատել են մեր հետ, երեխեքի հետ հիմնականում աղջիկս շատ ծանր էր տանում։ Մի շաբաթ կապում նորից հոգեբան ենք դիմել նորից։ Անդադ նստած խոսում էր հոր հետ, նստում եմ ընդ ասում եմ, տես պապան ստեղ չի, ասում է չէ տղա,
ինքից խոսքա տվել գալու է, ինքից պետք է ես անեինք։ Ինչ խոսացել էին, որ սպասում էր։ Իրար հետ էինք գնում։ Հիմա մի քիչ սպասումներով, մի քիչ հավատալով, որ հողի տանն են։ Իսկ շատ են առօրյային հիշում հիմա արդեն սկսան ժամանակը։ Շատ են հիշում, բայց դե փորձում եմ հիմնականում իրանց համոզեն, որ էսը մենք չենք կարա փոխենք ու պետք է առաջ նայենք, քանի որ չոքելով ավելի նեղվելով դժվար է ավելի առաջ գնալ։ Իսկ մեր լույսը բացվում է, մեր օրը մտնում է ու մենք պարտավոր ենք ապրել ու ժեղալներ։ Եթե ես է ձեր նման թույլ ելնեի, հիմա սենց չէին կլինի, հիմա դուք ես կարգով։ Դե բայց տղայա մեկը պապայ ասում է, մեկը երեխան ասում, ինքն էլ ուզում։ Ես եմ նեղվում, ինձ ասենք իրանք ինձ շատ են նեղվում։ Մենք մի երկու օր առաջ աղջիկս եւ միջև գալիս անու բարապմունքից 10-ին ընջին օրը որ գնաց զարյատկենը նստեց, տրանսպորտները կանգնեցին, տաքսի չկար, զանգել 2% զարյատկա ունեմ, ու ավտո չկա։ Ծնողն է արի դիմաց։ Հելել են որ գնամ ճամփեքը փակ։ Այն որ մեկն էր ոտքով մի կերպ Պարզ է, դել եմ յուսնատենում նեղում, ինչքան է ցույց չտաս։ Չեմ ասի հաշտա, դժվար է շատ։ Հասարակ մի բալոն դնել հանելու համար, ինքս 40, բայց 60 կիլոանոց։ Դե ոչ մեկ չի հասկանում, հեշտ խոսալը հեշտ է։ Դե մենակ պետք է ունենաս բնավորություն ու կամքի, որ իրականության ճակատին նայես, որ ես այդ մարդն եմ, որտեղ ես երեխեքին պարտավոր եմ երկուսի տեղ։ Նրանք մեղք չունեն, որ ես աշխարհում են դուրս աշխարհիկ։ Իսկ ցավը ինչպես եք բանից այդ կամքի ուժի միջոցով։ Գիշերները օրինակ։ Ես ղեկի։ Երեխաներից հեռու միանշանակ առանձին։ Ես ստեղծի տաղում եմ, ընդ հելնում եմ լացում ու սեպում եմ գալիս։ Ես իմ թուլությունը դանդես ցույց չեմ տալի։ Դե ուզում եմ իրանք ուժեղ լինեն։ Այս թիվը թույլերի համար չի։ Ես որ այդ ամեն ինչից հետո նստել եմ ղեկին, որ երեխեքին անեմ։ 3 անգամ ուզում էի հետ գնալ։ Հետո մտածում եմ, որ հետևից ասում են առած մեզ ուր եք գնում։ Ես նայում ես երեխեքի աչքերին ու հասկանում, որ կարող է մորթվել։ Մի օգուր եկավ կնիկ։ Ես երեխեքը աղբորս եմ, մի աղբորս երեխեքը։ Ու քանի օր էի ճանապարհին։ 2 երկուսից ավել։ Մյուս Ֆորդի մեջ էլ, մյուս աղբորս Ֆորդի մեջ է տեղերը բացել էին։ Պապային էինք տեղավորել իր ապարատներով։ Դե հերիքը իմ այստեղ է։ Հա, աղբորս մոտ։ Հետո որ հասան Գորիս, պապան վատացավ, մոտիկացավ խաղապահներին, ասացի, որ այսքան հանել ենք, չի ձգի, գոնե Գորիս հասցնենք։ Ու շնորհակալ եմ, ինչքան էլ ասեն ռուսը մեկա։ Իրանք իրանց հնարավորության չափ արել են։ Շնորհակալ եմ, իրանք իրանց սկորոյով քշեցին ավտոն իրաց, հետևից բերեցինք Գորիս, օգնություն ցույց տվեցին, հետո արդեն շարունակեցինք։ Ախպերս էլ ամնում մի քանի փողոց ներքև, ստեղ են մնում։ Գնացին Ռուսաստան, չհարմարվեցին, որ ընդեղից գալուց ախպերս ասեց, էլ ի վիճակի չեմ դիակ հողին հանձնեմ, դիակ չէր, ասենք տան անդամները։ Ես գնում եմ ստեղից, ես էլ պետք է գնայի։
Էր միջև թղթաբանական հարցեր, մահվան, երեխեքին, իրարանեի, իրան գնացի նորից ապրելակերպին չդիմանալով կարոտ նորից օտարերկիր, նորից սեպտեմբերին ետ եկամ, չնայած համ գործը կար, համ տունը կար, այն օրը մնացել ենք երկու օքի, են էլ իրարից առանձին դժվար էր։ Հիմա վերջնական այստեղ եք, թե՞։ Հա, վերջնական այստեղ եք։ Նական այստեղ եք։ Ինչ բան կուզեք ավելացնեք։ Ինչ ավելացնեմ։ Ուզենա ուղղակի հարգեին, ընդունեին, որ կռվել են։ Դա դժվար է տանում այդ ամենը։ Ահա որ։ Սովելը մենակ բար չի։ Այդ մարդը չկա։ Ու դրանից ելնելով խնդիրները, դրա ցավը, որ մեկի համար սկա։ Եղբայրներս, որ զոհվեցին, երեխեքին հիմնականում ասում եմ մոտները չասեք, պապա, կամ չգիտեմ մի քիչ զգուշ կլնեք։ Լավ իմանա։ Դրան էլ կա։ Ամեն մի նկար ինքը մի կյանք է։ Նոքս դե մի ամիս երևի ավել բլոկադայի վաղ 4 տարում պահում էին։ Ոնց այդ երեխեքին կարոտել են 21-րդ դարում։ Երեխեքին տարել են տենը։ Այստեղ որակը ինչ-որ աջակցություն ստացաք։ Սովորական մնացածի նման, որ ասեմ ավելի ինչ-որ բան։ Այնտեղ ունեցել եմ ամեն ինչ, այնտեղ ունեցել եմ 3 հարկանի տներ, սեփական, այնտեղ իմ երեխեքը հանգիստ նստել ելել են, այնտեղ իմ երեխեքը խաղացել են, իսկ բարձով տանը երեխեն իրավունք չունի ոչ ցատկի, ոչ նստի, ձեր տակխի աջալ, որ չկեղտոտվի, որ պատին չկպնի, Կետ հեշտ է։ Հեշտ է երեխուն ասես ոտդ մի դիր, երեխա։ Երեխուն ասես կամաց նստի, նայ չխազի, ցատկես, վարձի երարցու մի լսի, իր հետևից մի վազեք։ Դրա համար ասում եմ մորթված ապագա ունեն, գնացողը փրկվել է։ Իսկ ինչ հիմա որպես ծնող,
որպես կույր, որպես աղջիկ ապրում ես, պիտի ուրիշ այդ անջանք։ Կրկնում եմ, որ այդ երեխեքին, եթե հարցնես, իրենք չեն ուզես կյանք։ Իմ 13 տարեկան երեխեն չի ուզի հիմա Կոմիտասից մենակ 3 ավտոբուս փոխի։ Ու գա հանկարծ մաման այնտեղ չլինի։ Պիտի ձեռից բռնածալնես։ 7 տարեկան, 6 տարեկան երեխեն իրավունք չունի չայի ինքը լցնի խմի։ Իրավունք չունի 11-ից մինչև 5 սպասի։ Տունը մարդ գա։ 6 տարեկան։ Ինքը իրավունք չունի հասկանա, որ մաման պետք է աշխատի։ Պետք է հոգ խաղա։ 16 տարեկան տղեն պետք է ընկերների հետ հիմարություններ անի, փողոցներում։ Ինքը իրավունք չունի մտածի, որ ես պետք է մամային օգնեմ։ Ես պետք է դեռերս վառալով խորոված անեմ։ Իրավունք չունի։ Իր համար էլ դժվար ծնողի էլ, պետք է չի հասկանա։ Նույն իրավունք չունի մտածի, ոնց անի, որ հանկարծ սխալ ճանապարհ չընկնի 17 տարեկան տղեն, ամենադժվար վախտն է։ 15 տարեկան աղջիկն է, հեսա հաստատ մի բան ներս չլինի, հանկարծ աստված չանի։ Ու այն արենալի վիճակը, որ տունը նստած ես։ Որ մեն երեխեքին տանես դպրոց բերես։ Որ մեկին իրա տեղից գցեմ։ Մանրուկները միգուցե մեկի համար, բայց այդ մենակ այդ մարդը կհասկանա։ Եմ որ ստեղից կտրում ես ընդեղ ալնի, քեզնից կտրում ես են ալնի։ Ես չի թվում դեր։ Ես մեծացել եմ ընտանիքում, որտեղ 3-4 ավտո կար։ Ամեն ինչ կնոպկով էր գյուղտեղ։ Իմ պապա միշտ աշխատել է ու այն որ ամենա ընտիր կարգով ապրել ենք։ Մենք չգիտենք պակասը ինչ է, ընդհանրապես նեղությունը ինչ է։ Բայց հիմա ես այս տեսքով նստած 30 տարեկան։ Որ երեխեք նայում ասում մամ, կտրտեմ ուտես։ Կամ մամ, շորքեմ ուտես։ Նորմալ է։ Նորմալ չի։ Բայց մաման ասում աղջկա վարձնա տալի։ Տղու տրանսպորտը, տղու ընկերները, տղեն հանկարծ մի ընկերը մի բան չառնի, ինքը մնա։ Ու լիք քայլ հարցեր։ Որ դու նեղում ես, քոնը չնեղվի երեխեն նեղում է մաման չնեղվի։ Բայց կողքից դեր խոսում են, կամ ասում են փախել են, կամ ասում են ստգին չեն անում։ Կամ էլ ասում են, ինչ խոսում են, զոհվածներին են խոսում։ Մեղավոր ենք, որ չենք զոհվել։ Որ չես կարում պարկասը գոնե աշխատանք տվողը լավ մարդիկ էին, որ 3 անգամ հարցնում ես, ես երեխուն ես, պետք է թղթաբանական այնա պետք։ Սաղ մենակ, ես կոնվազի։ Մարդ ես հոգնում ես ֆիզիկապես էլ, հոգեպես էլ։ Չգիտեմ։ Այն հետևանքները ինչ թողեցին։ Ունեինք կյանք, որ ամեն ինչ ուլիքն էր, նպատակ։ Հիմա աննպատակ ապրելակ է։ Աննպատակ։ Գոյատևել։ Դա կար կյանք, իսկ տեղ ինչ կա։ Այնտեղ քո հողներ, կոտուններ, կորուս չկար, ցավ չկար, սեղանը դատարկ չէր։ Իսկ հիմա սեղանի շուրջ նստած մարդ չի մնացել, լիքը լցված տնից։ Նրա կողոտ տղամարդ չկա, որ քո փոխարեն ծանր գործ անի։ Տրուբեք սառում աջերի մի հատ։ Հետ ես նայեմ, ում ասես։
Իսկ հիմա որտեղ եք աշխատում։ Չեմ աշխատում։ Երկրորդ հերթապուճուրը մեկին տանում եմ դպրոց, 5-ին պետք է վերցնեմ, իրանք մեծերը հələ պարապմունքներ դպրոցներ։ Սեղան չի աշխատում։ Չէ։ Ջրվեզ էր աշխատում, դե հիմա տեղից էլ գնում հասնում Երևանի նորից հետա գալի։ Այս բարձր ոնց է վճարում։ Թորսակով։ Փորձում եմ մի քիչ պակաս լինի, բայց սերու ջերմությունը տամ, որտեվ էդի չես կարա հետո լրացնես։ Հետո էդի ուրիշ պակաս։ Ես չեմ էլ մոռանում։ Չեմ էլ մոռանում։ Ուղղակի ցուրտ եղանակին գոնե մի ձեռք շորտ տակ